Բարև ձեզ սիրելիներս։ Այսօր կպատրաստենք շատ համեղ, շատ նուրբ եւ բերանում հալվող, բայց չստացված տորտ։ Պատրաստել եմ դասական բիսկվիտ, միջուկում դրել եմ ելակ եւ պատրաստել ենք սերուցքով եւ եփովի կրեմ։ Ինչու չստացված, որովհետեւ չստացա իմ ցանկացած տեսքը։ Եվ կրեմն էլ սպասվածից մի փոքր ավելի ջրիկ էր, բայց շատ համեղ էր ստացվել։ Սկզբի համար կկոտրենք 5 ձու, 200 գրամ շաքարավազը, մի փոքր աղ և հարիչով կհարենք մոտավորապես 10-15 րոպե, այնքան մինչև զանգվածը լավ փրփրի։ Լավ փրփրելուց հետո արդեն քիչ-քիչ կավելացնենք 200 գրամ ալյուր։ Պարտադիր պետք է մաղենք ալյուրը։ Կավելացնենք նաև մի փոքր վանելին։ Եվ փայտե գթալով կամ սիլիկոնե գթալով այսպես զգուշությամբ տակից վերև խառնելով կխառնենք։ Կլցնենք նախապես կարակ կսած ամանի մեջ, ֆորմայի մեջ և կտխենք 170 աստիճանում մոտավորապես 30 րոպե, այնքան մինչև արդեն վարդագունի։ Թավայի չափը մոտավորապես 24-26 սանտիմետր է։ Մի փոքր մեծ է, բայց ոչինչ։ Կրեմի համար կվերցնենք 250 գրամ շաքարավազ, 2 ճաշի գթալ ալյուր, 2 ճաշի գթալ կակաո, 200 գրամ միլի ջուր, սենյակային ջերմաստիճանի ջուրը պետք է լինի, և ըստ ցանկության 50 գրամ կարակ։ Եվ մոռացանշեմ, 250 գրամ էլ սերուցք եմ օգտագործել, սակայն պարզվեց, որ իմ սերուցքը մի փոքր արդեն հին էր, բայց ես այն օգտագործեցի։ Շատ չեր անցել ժամկետը, դրա համար էլ վստահ օգտագործել եմ։ Համարյա չեր անցել ժամկետը, ուղղակի պնդացել էր։ Կրեմը կդնենք
կրակին եւ խառնելով կեփենք այնքան մինչեւ մի փոքր պնդանա։ Բիսկվիտի շերտը արդեն պատրաստ է, այս ձևով կպատրաստենք եւս 1 շերտ։ Ինչ շատ բարձր հարկավոր չէ, դրա համար պատրաստել եմ մեծ թավայի մեջ, բայց եթե դուք ուզում եք, որ բարձր բիսկվիտ ստացվի, պատրաստեք 22 սանտիմետրանոց, 18-ից 22 սանտիմետրանոց ամանի մեջ, որպեսզի ձեր բիսկվիտը ավելի բարձր ստացվի։ Սերուցքը մի փոքր կհարենք եւ արդեն կավելացնենք կրեմը։ Վերջում կավելացնենք սենյակային ջերմաստիճանի մի փոքր կարակ։ Քանի որ ինձ մոտ կրեմը ջրիկ էր, ես տորթը պատրաստելուց հետո այն թողել եմ սառնարանում 2 ժամ։ Չստացված էր, բայց վստահ եղեք, շատ համեղ էր եւ շատ նուրբ։ Սում ենք կրեմը եւ ավելացնում ենք մանր կտրատած մի փոքր ելակ։ Կարող եք նաեւ բանան ավելացնել ընկույզ, ինչ որ ցանկանաք։ Տորթը կտեղափոխենք սառնարան 2 ժամով եւ կվայելենք։ Շնորհակալություն, որ հետեվեցիք։ Ասեք, տեսնեմ ձեզ դուր եկավ թե ոչ։ Ձեր սուրճի բաժակներով կսպասեմ մեկնաբանության դաշտում։